Beam olarak Ovanes Defter. Բարև ձեզ ընկերներ, բարի երեկո սիրելի հյուրեր, շատ սիրելի հանդիսատես, բարի երեկո, հեյ! Բարի երեկո նաև շատ սիրելի հերուստադիտող և հետևորդներ, HD Stand-up նախագիծն է սա, ինչու HD Stand-up, HD-ն իմ անվան և ազգանվան առաջին տարրերն են, իսկ ինչի Stand-up, որտև տեն, Stand-up, բայլ ինչ, ինչ լիներ, ասենք, կատակում է Հովհաննես Դավթյանը կիրակնորյա հաղորդաշար, չէ, Stand-up, թե չէ նենց կա, չէ, այդ ոչի մեջ, ընկերներ, բարի երեկո, եթերում ձայն մեծած կան, չէ տենց հաղորդներ, ձայն մեծած կան, նենց ձայնով էր ասում, շուտ փոխում է իր ալիքը վախից, չնաց ինչ եմ առաջ ասում, հիմա էլ կան տենց հաղորդումներ, չկան, մեզ գրում է Սրապիոն Հակոբյանը Վերին Աստիճանի հարբած վիճակում, ուզում է լսել մայրդ, որ գիտի, թե դու գնչու ես երկը. Ծիծաղում եք, բայց շատ ակտուալ, շատ արդիական հաղորդումա, չեք նկատել, ինչքան նմանա մեզ հայերիս այդ հաղորդումա, հա? Հնամյա, չհնացող, չմերնող, միշտ սենց հարատև, չսպարվող, ընդհանրապես մենք հայրս ինչքան ենք նման մեր ամեն ինչին, չեք նկատել, հենց մեր հաղորդումներին թեկուս, բարեկամներ, հա? Եկեք միջին վիճակագրական հայ կնոջ կերպարը դիտարկենք, առավոտյան արտանումա բոլոր հաղորդումներով ա գնում, հա? Առավոտյան արթնանում եմ, մի հատ բարի լույսով կոֆե է խմում, հետո չէի սպասում ֆորմատով, մի հատ անսպասելի մտնում է հարևանու ուտում, BBC հարևանու հետ քննարկում է օրվա լուրերը, հետա գալիս տուն, մտածում է ինչ եփել այսօր, իրիկունը մարդը քեֆը լավ գալիս է, մի կոնցերտ է շինում, մի երգ երգոց, վերջում կիսաբաց լուսամուտների նման չեն հասկանում իրար տալիս, սպանում ծրվում սենյակներով, կամ ասենք մեր ամեն ինչին, ինչի մենակ հաղորդումներին, մեր պարերին ինչքան ենք նման, օրինակ մեր բերդ պարը տեսել եք, խնդրեմ, բերդ պարը ընկերներ, մեր հայի տեսակն է ընկերներ, եմ որ ուզում են գործ դնեն իրար հետ, աղբեր ջան, եկեք մի հատ գործ դնենք, կպնում են, եկեք, դուք էլ եկեք, ընկեր ջան, գլխներից վրա տեղ ունեք, հանում են գլխներին, բարձրացնում են, գործը սկսում են, հենց բիզնեսը ընկնում է հունի մեջ, հենց իսկական ամուր բերդ են դառնում, սկսում են իրար վրա ֆռալ. Ու ձեր ուշադրությունն եմ հրավիրում ընկերներ, վերջում, ամենավերջում հենց գործերը լավանում է, իրանցից մեկը պարտադիր կերպով, պարտադիր, վրեքներից թռնում է, ընդրեմ, սա մեր բերդ պարնա, կամ ասենք յախուշտան, ոնց է, գալիսա որ պտի խպի չէ, հեյ, գալիսա որ վերջի պային խապսատալի գնում ունի շինավորդին, էդ էլ մեր խապերն է ցույց տալիս, էլ ինչ պարեր ունենք, կող, չէ, կողը պարջի կներեք, մարտարվեստ է հայկական, բայց խմբակներ կան է, կողի, չէ, ես որտեղից գիտեմ, ընկերոջս մի օր հարցրեցի, երեխային շախմատի էր տանում, ասի արջան, տանում ես շախմատի, էլ չէ, ասեց ապե, չհարմարվա վերեխեն, չսիրեց այդ դասատուին շախմատի, հմի տանում եմ կողի, չեք կարող պատկերացնել իմ դեմքը այդ պահին, ինչ էի ուզում ասել, որ ամեն ինչին, ոչ միայն պարերին, նաև մեր ուտելիքներին ենք նման, այդ թե ուշադրություն եք դարձել, բա տոշնի մեր լավաշը չենք, հա, աշխարով մեկ սփրված, տեղ-տեղ վարված, տեղ-տեղ ջարդված, տեղ-տեղ փոշոտ, բայց ինչքան էլ մեզ ուզենան մանրացնեն, փշրեն, առանձնացնեն իրարից, մենք մեկը համախմբում ենք ու ամենահամով բանն ենք դառնում խաշի մեջ, իդեպ խաշի սեզոնի բացման կապակցությամբ շնորհավորում եմ ձեզ սիրելի խաշասերներ, խաշ սիրողներ կան մեջները տնենց, լավ, մի հատ ձեր բարձրացրեք, չէ, մի իչ ասեք, մի հատ բարձրացրեք տեսնեմ, ով, այ մամա ջան, սխտորի հոտ ընգավ դահլի ջան, լավ, իսկ խաշ ուտողներ ջան, մի հարց ձեզ, եվս, հենց իսկական խաշ ուտողներ եք են, զակոննի, հա, այն որ սրպիչը կցումա գլխին, թևերը կշտումա, կցվումա խաշի մեջ են, կրոլ լողանալով գնում, հասնումա զինգը պորդումա, նենց սեղտորով, բողքով, նենց առաղով, այս ես նորմալ ուտողներ եք, թե նենց կիցի-պիցի կան, չէ կթալով շխշխկասնողներ, ինչ ասում ես հրաժարվում է, ասում ես մի հատ փոր դնեմ, կեր, վայ չէ, փորից փորը սավում է, բողքից բխկում եմ, թթուն թթվումա վրես,
օղին ինձ կհանձնի հողին, ոչ մի բան չու։ Վերջվեցին կթալով սկսում այդ սուպը խմել։ Ուզում ես ասես, այ քույրիկ ջան, ախր սա Աբարանի ворца շատ յուղի արդար մաքրած զինգեր են, սա Գալինա Բլանկայի բուլյոն չի, մի հատ այդ կթալը դիրկող քո ձեռով նորմալ ոտ վեկալկեր։ Իմիջիայս էս խաշ ուտելն են մեր ոտակերությունն ա ցույց տալիս։ Բա ինչքան ենք նման մեր մրգերին, մեր ծիրանին օրինակ, ինչքան ենք նման մեր հայկական ավանդական ծիրանին, չեք նկատել ինչքան մարդկային ճակատագրեր կան, ոչնի ծիրանն ա, հա, ամբողջ կյանքը մեջտեղից ճահվում ա, հետևը բացվելով մի հատ տենց պտուղ ա բերում լույս աշխարհ, այն էլ մեծանում դառը կորից գյադա ա դառնում արա։ Այդ ժամանակ ինքը հասկանում ա, որ պտուղը ծառից հեռու չի ընկնում։ Ծառը ասեցի, հիշեցի, բա մեր ծառերին ինչքան ենք նման, մարդկա բարդու պես խրողթ, հպարտ կանգնած ա, երբեք ձայնը չես լսի, երբեք չի բողոքի, բայց ունենք այն ուռենու պես լացող հանես կոլա, ուզի, կարևոր, ախպեր ջան, չենք կարա մեր երկու կոպեկ հետ գցենք, երկու գործ առաջ գցենք, բայց չի գնում է աշխատանք փնտրի, սաղորը դիվանին նստած է, բայց ո՞նց գտնի գործ, հասկանում եք, այդ ալարկոտությունն էլ է մեզ շատ հատուկ, շատ ալարկոտ ենք, կան ձեր մեջ ալարկոտ մարդիկ, ես խոստովանում եմ առաջինը, ես ալարկոտ եմ, իսկ դուք… Կամ որ առավոտ զարթնում եք, ալարում եք տեղերից վեր կանալ, ալարում եք հաց ուտեք, ալարում եք գնա գործի, որ ալարում ես տեղերը հավաքես, է մեկ-մեկ։ Ասում ես դե լավ, հա, ով ա գալու տուն, որ համե հեսա մի քանի ժամից քնելու եմ, էլ ուր հավաքեմ։ Ու մեկ էլ եթե մեկը անսպասելի զանգում, ասում ա 5 րոպեից հաստում ենք, ձեր հայատում ենք, որ վերցնում ես խառնված վերմակը, դոշակը, մեջը աջալները, սպարտիվ կեքը, տատին, նասկիները, բիլիսը, սա գոնդոլում գցում ես բալկոն։ Այդ է ալարկոտության արդյունքը, հա։ Ես զարմանում եմ, մենք սենց ալարկոտ երբանից դառանք, որովհետև մենք ծովից ծով ենք գրավել, ալարկոտ ազգը չի կարա դա այդ քայլը անի, հասկա։ Պատկերացնու՞մ եք Տիգրան մեծ Ինգային ասեն, արքա, զորքը պատրաստ է, դեպի որ կողմ ենք արշավելու, ասի, «Ահա, լավ, 200 մետր, շատ չէ»։ Մինչև բեսեդկի մոտի պուլպուլակը, հա, հավես չկա։ Բայց երբանից մենք դարձանք ալարկոտ, էլի ուզում եմ հասկանամ։ Այո, օրինակ մեր երկերն եմ լսում, շատ հին հայկական երկեր ունենք, լսում եմ, ասում եմ, «Արա, այս ի՞նչ գլխարա դա արած»։ Ալարել եմ բար գրեն, ես չեմ հասկանում։ Հայ նարո, նարո, նարո։ Հայ նարո, նարո, նարո։ Հայ նարո, նարո, նարո։ Ջան նարո, նարո, նարո։ Մալադեց։ Վերջի հոյը փոխելա ջանով, հասկանում եք։ Ինչ մեծ գործ է արել, հա։ Կամ ասենք «Խնձորի ծառի տակին, խնձորի ծառի տակին, ես իմ յարին սիրեցի, խնձորի ծառի տակին, խնձորի ծառի տակին»։ Եթե ուշադիր եղաք, 5 տողա ընկերներ, որից 4-ը ասում է «խնձորի ծառի տակին»։ Դες լավ չի, գոնե ասա ես իմ յարին սիրեցի, հա խնձորի ծառի տակին, ես իմ յարին սիրեցի, ես իմ յարին սիրեցի, գոնե իմանանք ինչ արեցիր, թե չէ մենակ տեղն ասում։ Իսկ հիմա ընդհանրապես պետք չի ոչ մի բան ասել, հիմա չեքին են լինում։ Նախոյցը վսխիցիլնմ նաստրեյենի ս իմ յարըմ վ խնձորի ծառի տակին, վերջացավ։ Էլ ինչ երկեր ունենք հետաքրքիր։ Ավլեմ թափեմ փոշին, ավլեմ թափեմ փոշին, գիշերները յարո ջան, ի՞նչ անեմ քո դոշին, կասեք այդ բառը, ի՞նչ խլվլամ, մեկը կա, որ կյանքում խլվլացած կա ձեզնից, չէ, անկեղծ։ Չէ, անկեղծին ուզում եմ հասկանամ, ի՞նչ ա դա նշանակում, երկար մտածել եմ, խլվլալ, ի՞նչ անկերներ։ Ինչ ա, էլի ասենք զանգում ես ընկերոջդ, ասում ա, ապե խլվլում եմ 10 րոպեից կզանգեմ։ Հիմա հարմար չի, հա։ Ես խլվլալ գիտեք ո՞նց եմ պատկերացնում, ասենք թե ամուսիններ են կամ ընկերուհիներ, լոգանք են ընդունել, պիտի մտնեն տեղերը, բան, տես, միանգամից Գյորմա Միշի պես չեն հարցակվելու իրար վրա։ Մի 4-5 րոպե խլվլում են, նորանցում են գործը, տես։ Խլվլամ քո դոշին, հետո էլ ասում էին փակ էր սովետի ժամանակ, ոչ մի բան ազատ չէր, ոչ մի բան չէ, բայց ի՞նչ են, խլվլամ քո դոշին, քամինզանա ճերմակ դոշդ բան, ասած դոշա, ալերնիմ, ալերնիմ, դոշիդ վրա, ալերնիմ, սա էս է, հասկանում եք։ Փակ էր դրա համար ամբողջ 18 պլյուսը լցնում էին երկերի մեջ։ Պատուհանդ բաց արա, մարմար մարմինդ տեսնեմ, ի՞նչ երկա։ Փակ էր դրա համար, էլ ասում է բաց արա, որ
մարմար մարմինը տեսնեմ։ Իսկ հիմա նենց են հակնվում փողոցում քայլում ես, համարյա բոլորի մարմար մարմինն էլ կարաս տեսնես։ Քեզ մնում է ընտրես մեջների ամենահարմար մարմար մարմինը։ Կամ էդ ինչա, մարմար մարմին, հա, էդ ինչ, մարմին է էլի, մարմարը որն է, գլուխ գովան ենք է, անպայման, ինչքան գլուխ գովանություն կա նաև, չէ, մեր երգերում, հա, չեք նկատել։ Երևանի սիրուն աղջիկ, հոնքերդ կամար, հաստատ գիտեմ, որ ծնվել ես միայն ինձ համար, հա, մենակ քո համար է մերը բերել։ Ասել է, եթե աղջիկս մեծանա Շենգավիցի Շերոժիկին, չտակ էլ ոչ մեկի պետ չի այդ երեխան։ Հետո ինչպես սիրունիկ, անուշյար ունես, համեստության իսպար բացակայություն, հասկանում եք։ Երկերում հլը ես հասկանում եմ, հա, որ գլուխ գովալ կարելի է տեղ-տեղ, բա կյանքում ինչքան են գլուխ գովում այն մարդ, վայ, ես չեմ պատկերացնում, կյանքում եմ ու նենց բաների վրա են գլուխ գովում, ինչ նայիտակրի, որ ընդհանրապես գլուխ գովալու չի, հա։ Ախպեր, աղջիկս դասարի տղեկին գիտես ոնց է տփում արա։ Իդիոտ, արա, ինչի վրա ես ուրախ ասել, չես հասկանում, էլ է։ Ախպերս, Դիլիջանի Պավարոտները սարած 80-ի տակ հելնում եմ։ Մալածեց, ինչ կարաս ասես տղում, կամ խմելու հարցում, է խմելի ինչ հարգ գլուխ ենք, ապե, երեկ Արսենեի կավ, մի հատ կես լիտրի չսրինք, Սամոն զանգեց, բա ուրեք, բա տաննենք, բա գալիս եմ, բայեք, բայկան, մի հատ 07 է իրանց հետ խմանք, իրանց 07 հովիճան քաղաք, վրից պիվա մի բա խառնինք ու էլ բան չեմ հիշում։ Բրավո, մի օր չեմ լսել, գիտեք, մի հատ նորմալ հարցում, նորմալ բանի հարցում գլուխ գովան, ասենք ասի, ախպեր, երեկ էդ ինչքան կարդացի այ ախպեր, առավոտ զարթնեցենք առամազով եղբայրները, 300 էջ կարդացի, տղեքը զանգին ուրեք ասի տունն ենք, եկան ժուրնալ, մուրնալ, բրոշուր բան, բերին կարդացին, իչանք քաղաք գինդը առանք սաղ, հայտարարությունները մինչև վերջ կարդացին, ու էլ բան չեմ հիշում։ Սիրելի հետևորդներ, HD Stand-up-ի հաջորդ նկարահանման հանդիսատեսը կարող եք լինել հենց դուք։ Նոյեմբերի 22-ին, երեկոյան 7:30-ից, Սունդուկյան թատրոնում։ Տոմսերի համար 2 հատ համար։ Ոնց է լինում խմելու գործընթացը սովորաբար մեր առօրյայում։ Այ ես դեռ համարելով ինձ երիտասարդ, մեկ-մեկ գնում եմ ակումբներ, փաբեր, տենց ուրբաթ շաբաթ երեկոն անցկացնելու, ու հետաքրքիրը որն է, մենք դա անվանում ենք լիցքաթափվել, հա։ Ասում ես գնամ մի քիչ լիցքաթափեմ, բան գնում ես, մտնում ես, բան միշտ մի հատ մետ հիմար միտքա գալիս առաջինը, կարող է այսօր չխմեմ, հետո ինչքան արագ գալիս է, երկու այդքան արագ վերանում այդ միտքը, ասում ես դե լավ, հա, մի հատ այնպես ատվորկա վերցնեմ, բզբզամ, մի հատ ատվորկա վերցնում, մի հատ երկու հատ խմում ես, սնգներդ արդեն սկսում է հետաքրքիր մզմզալ, ծանոթ ես տեսնում, օ, վիսկի են խմում, սկսում ես վիսկի մի քանի բաժակ, բան, հետո փոխում ես օղի, հետո տեկիլա, հիշում ես տեկիլան նույն օղին է, ուղղակի կարտուսի, բան, գրադուսը նույնն է, բան, խնդիր չկա, փոխում ես մի քանի հատ տեկիլա, բան, ջիգարդ վարվում է, գնում ես բարմենին, ասում ես մի բակալ էլ սառը պիվա, պիվը վերցնում ես, չգիտեմ, խմում ես, թե չէ, մինչև վերջ, մենակ են գիտեմ, որ արդեն մզոց են գնում է մեջը, դու են, որ այոր զուքանի տեղն ես մանգալի, հարա ես ինչ շոք այ ախպեր, ես ինչ շոքը, բայց նոր ցուրտ էր է, մի քանի րոպե առաջ, հեմ որ շոքը տալիս ավլել, գնում ես մի կերպ գտնում ես զուքարանը, դուրը ուզում ես բաց ես փագա, որպես օրենք էդ ժամանակ, ու լրված ժամերով ասում ես կարողա մերելա մեկը մեջը, նայում ես հայլում էչ քեզ, քեզ որն է ձեզ, ու հասկանում ես, որ հեմ պիվեն պեջեր, պիվեն պեջեր, սպասում ես որ մի կերպ համբերում ես դուրը, բացվում է վերջապես, դուրս է գալի մեկը այլ մոլորակայինի դեմքով, սպիտակ երեսով, ջպիտը դեմքին, երջանիկ, որ սաղ է մնացել, չի մերել։ Ու դու շուտ մտնում ես արագ, դուրը փակում ես վերևի կոճակ, մի հատ քանդում ես հանգստանում, այ, վատ, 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 այ, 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 Քո համար այդ պահին ամենամոտ ընկերը ինքն է, որտեղ մենակ ինքն է քեզ հասկանում իր սառնությամբ, ախպեր ջան, ախր մտածում եմ կարող է պիվեն պեջեր, բայց նոր լավ է, ուայ, դե մի տեղից պտի սկսես, չէ, սկիզնա դժվարը,
Oui. Oui. Oui, je m'appelle Jovanes. Ay, ale jesteś łatem, ale... O, jesteś łatem. BHK. Oj, siad łatem. Siad łatem, ale... BHK. Oj, jesteś... BHK. Oj. Oj. O... Ojek! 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 Բաց գում ես, որ կամաց-կամաց սկսում ես դզվել, քայլ ես անում, գնում ես դեպի հայելին, նայում ես ձեզ, արդեն մի երկու-երեք հոգով եք մնացել նորմալ, միած սարը ջրով չոպ ես տալի, ու միշտ միատ ես պահին հիմար երդում ես ուտում, որ էլ երբեք սենց չես խմելու։ Դուս ես գալի դուս, այլ մոլորակայինի դեմքով, սպիտակ երեսով, ժպիտը դեմքիդ, երջանիկ, որ սաղ ես մնացել, չես մերել։ Ու սա մենք անվանում ենք լիցքաթափվել, հիշում եք, չէ՞։ Լիցքաթափվել, մի օր նենց էի լիցքաթափվել, մի օր սաղ թքում էին երեսիս, ուրեմն առավոտ աչքերս բացեցի, ժողովուրդ, չեմ կարա պատկերացնեմ ինչ տիպի տենց պախմել, ոնց է հայերեն պախմելը, կտղուցք, չէ, չգիտեք, մի հատ բար կար տարօրինակ, մի խոսքը, խումար, խումար, բայց պախմել ասեմ, ոչինչ, առավոտ զարթում եմ գլուխս ես քան պախմելի մեջ, սարսափելի ծանր, ինձ թվում է ամբողջությամբ գլուխ եմ ես մենակ, ինձ թվում է կալաբոկն է պախմելի մեջ, ոչ թե ես։ Աչկերս բացում եմ, որ գիտեք ինչ աշճանի խմած եմ եղել նախորդ օրը, որ աչկերդ մյուս օրը շարժելուց ցավում է այտենց։ Գլուխս չեմ կարողանում թեքեմ ու զանգ ա գալի ձեռքից հեռախոսին, հավանաբար հենց այդ զանգից էլ արթնացել էի։ Շոշափելով գտնում եմ հեռախոսը, բերում եմ աչկերիս առաջ անծանոթ համարը, վերցնում եմ, «Ալո»։ Ու ես «Ալոյինի» պատասխան մի հատ թարմ ձայն, «Հովանեսի հետ եմ խոսում»։ Ինչն ասաց, ես դժվարացա միանշանակ պատասխանել, որտեղ ես դեռ չէի հասկացել, այդ ես եմ այդ հոգեդարձ լինում, թե ասենք կալաբոկը ենթադրենք։ Ամեն դեպքում ռիսկի դիմեցի, ասի, «Այո»։ Ասեց, «Հովանես, բարև, Մաշտոցի օպերն է»։ Ու հիմա ես վատ չեմ հասկանում ինչ է կատարվում, մտածում եմ, «Արա, Մաշտոցը օպեր ուներ»։ Մաշտոցը մի հատ աշակերտ ուներ, Կորյուն էր։ Կորյուն դու ես։ Չէ, ապեր, Արտուրն է, Ուկասյան, թե չգիտեմ ինչան, մի հատ խնդրում եմ օրվա մեջ անպայման երևա բաժին, բան մի խոսքով ինչ գլուխները ցավացնեմ, խայտարակ բան էր եղել նախորդ օրը, խմած քշել եմ, գային բռնել, չեմ կանգնել, ռոզիսկ բան, մի խայտարակ վիճակ, շտապ վաճառեցի մեքենաս, որ հեռու մնամ ես տեսակ պատմություններից, ու բացի այդ տուգանքներ, արագաչափեր, կարմիր գծեր, որ ստեղս էին հասցել, բացի այդ ամեն ինչից, գիտեք ինչ, իմ վրա ազդում էր մեր պոչտայի աշխատող կնոջ ձայնը, որ ամեն առավոտ համարյա զանգում էր, «Հովանես, բարև, նամակ ունես»։ Ու անջատում էր, որ ուզում է ասել, «Մամատ նամակ ունի»։ Բայց ի՞նչ անի այդ կինը, էլ իրա գործն ան։ Գիտեք ինչ, ես սովորաբար երկար եմ սիրում քնել այդ գաղտնիքը բացեմ, սովորաբար աշխատում ենք երկար սցենար ենք գրում բան եւ այլն, ընդ էս մի քիչ երկար, իսկ ինքը զանգում էր պարտաճանաչ ուղիղ 9-ին, իմ մոտ նենց տպավորությունը, որ այդ կինը հենց մտել է գործի, մի հատ Հովանեսին զանգեմ շուտ առաջին այտենց, ու համարյա ամեն օր հերիք չիքնից էր հանում, այդ համարն էի տեսնում, արդեն գիտեի, որ մի վատ լուր է ու ձայնի միատոնությունը, «Հովանես, բարև, նամակ ունես»։ Ու անջատում էր, ես արդեն գժվում էի, այդ ժամանակահատվածում ինձ թվում էր կյանքիս բոլոր վատ նորությունները իրանից եմ լսելու, գիտեք, ինձ թվում էր մի օր կարող քայլ եմ տարիներ անց, ասում էի, «Տրրրտ, ալո, Հովանես, բարև, շաքար ունես»։ Այդտենց էի խորացել արդեն։ Մի խոսքով վաճառեցի մեքենաս, որպեսզի զերծ մնամ նմանատիպ վատ պատմություններից,
Հիմա ես քայլում եմ ոդկով, շատ հաճելի է, ձեզ էլ խորհուրդ կտամ, համ առողջարարը, համ էլ մարդկանց հետ տեսնել, շփվել, ժպիտներ բան, մանավանդ լավ եղանակին։ Հեծանիվ եմ քշում, հեծանիվ եմ, արա շատ շատ լավ է, գիտեք։ Հեծանիվի վատը գիտեք մենակ որնա։ Երբ որ սկսում ես ստաբիլ քշել, առաջի մի քանի օրեն, մի 5-6 օր, մի շաբաթ այստեղները ահավոր ցավում ա։ Գիտեք որ մասնավոր, ոչ ստեղից կարամ ցույց տամ, ոչ ստեղից, այն արանքի։ Շատ ուժեղ հարվում ա, գիտեք, բայց հետո անցնում ա, միակ պրոբլեմը դա ա հեծանիվի, թե չէ ամեն ինչ նորմալ ա։ Մի օր ընկերոջս տեսա փողոցում, ինքն էլ էր հեծանիվ, օ՜, պրիվետ, պրիվետ, հեծո ես արել, հաղական կայ պաչե, բան խոսում ենք ու ես խորացա, որ կողքից մեկը լսի, ոնց որ երկու սկսնակ գոմիկների խոսակցություն ունեն։ Նոր ասում, առաջ օրերին ես մասերը չէր ցավում, ո՜վ էր ասում։ Հա, բա ինչ էր անում ասմայ, ախպեր, ամեն նստել հելելուց սիրտս հարում։ Ասում, բայց հիմա լավ ա, չէ, հա, ընտիր, ընտիր ա հիմա։ Մետրոյով եմ սիրում փոխադրվել, մետրոն մանկուց իմ ամենասիրելի փոխադրամիջոցն է, շատ եմ սիրում մետրոն, ինքը հով, հանգիստ, չնայած այդտեղ էլ իմ հանգիստը խանգարում են այդ մանրամեծածախ առևտրականները, մանրածախ հիմնականը, տատիկով գրիչները, կացու քանսե ծամոնները, անձերոցիկները, զանգակները, բամբակները, սիրուն զանգակները, հեյ, ամեն ինչ ունի, է, դատ մեծ բուտկա է հավաքած ձեռների վրա։ Մի օր գիտեք ոնց լեղիս պատրվեց, ուրեմն նստել եմ բարեկամություն կանգարից, մի կանգար պիտի գնամ, Բաղրամյանում իջնեմ, մեջքով ժողովրդին, դեմքով դռներին կանգնացեմ, պարզվում է, այս առևտրականը հետևս է, հա, ու հենց գնացքը շարժվեց, ականջիս ծակի մեջ, ոտի հոտի դեղերը, գիտեք ինչ եղա, լեղիս ջուր դարավ, ինձ թվաց հենց այդ պահին պիտի զանգեն ինձ ասեն, Հովանես բարև, շաքար ունես, բայց ես լավ բիզնես էր մտածել, ոտերից էլ շան հոտ էր գալիս, է, ու ինքը ոտի հոտի դեղերը, առեք թե չէ այս օրը կընգնեք, հետաքրքիր է մտածել։ Մետրոյում ես ամենաշատ գիտեք ում եմ սիրում, բուտկայի մեջի կանանց, խոսում եմ, բան չես հասկանում, է, խեղճ կանանց, մենակ ձեռն ա շարժում, ինձ նեղ բուտկայա, ես միշտ մտածել եմ, որ իրանց նստացրել են, իրանց վրա են սարքել այդ բուտկան, գիտեք, տենց տպավորությունը, հարմարատի կինաստիկ, նորմալ շարեք տղեք, խեղճ կինը, մենակ ձեռքը, ոչ մի բան էլ չես ժոկում, է, ինչ ասում, հարգելի գեբոր դեպտը սարիսանի կասերը տան ացկով ես է կասեր, տիրը տատեր և գրիգորը լեծի հանրգի տոմսեր։ Իսկ թվում է իրանք գայիշնիկների քրերն են, գիտեք։ Գային էլ չէ, խոսումը ոչ մի բան չես ասում։ Օպելի վարորդ սերը կաճիս է կարս հետել գտել։ Դու վախեցած քաշում ես, աչք անում ես, օպելի վարորդն ես դու, որ գան քեզ դու գան են։ Կապ չունի ինչ ասում է։ Կարա ոչ մի բան չասի, ասենք էսի օպելի վարորդ դա դա դի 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 դա դա։ Մեկը վախեցած կաններ ես։ Կարա ասի օպելի վարորդ, ես հիմա Հայաստանի արևահամբարն եմ սիրում։ Ինչ ուզի ասի։ Կարա դաժը կայֆավատ էլ նյաս։ Ապելի վարորդ, կուզեիր էլ ներ Մերսեդեսի վարորդ։ Երբ որ դեռ չէի վաճառել մեքենաս, կանգնացրեց գային։ Toyota-ի վարորդ, աչիրը հարգարասապանջերը դերկու կոպեկտիս կտիրլ եք գրավ գրսետը վերջեր, տվերջեր։ Չհասկացա ինչ ասես, ճիշտ ասած, ամեն դեպքում կանգնեցի։ Եկավ, տեսավ, ճանաչեց, ներկայացավ, «Յա, դու մեր լավ դերասանը ես», ասի, «Չէ, ես ասմունքով Լիաննա Զուրաբյանն եմ»։ Դե ասի, «Լավը չգիտեմ, բայց դերասան եմ, հա, լավն էլ դուք գիտեք»։ «Հա, շատ հարգ եմ, սիրում ենք, հետևում ենք Հովանես ժաման, խմած իրեի դա, բան խմած ես թե չէ, չեմ ստուգում, վստահում եմ»։ Ասա, «Բան», ասի, «Չէ, խմած չեմ, ծած»։ Զուտ։ Դա մի քանի տարի առաջ էր։ Ու ես մտածում եմ, նայք, մի երկիր, որտեղ պետ ավտոտեսու չէ, իրավապահ Արմինը, հարցնում ա վարորդին, խմած եք, ասում ես չէ, սուտ։ Դա նույնն է ինձ համար, ոնց որ ասենք, չգիտեմ, տերտերը հարսանիքի ժամանակ, եւ դու ստրիմ հարս, մինչեւ մա հնազանդ ես, հնազանդ եմ, սուտ։ Կամ ասենք, «Ստանձնելով Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը երդվում եմ»։
Ազնվորին եւ ազնվիրավոր կատարել արա լավ է աղբորտը։ Մենք ինքան ենք սիրում սուտը, ընկերներ, որոնից հին հայկական հեքիաթ ունենք, հնուց եկած սուտասանը, գիտեք չէ բոլորդ այդ հեքիաթը։ Ով էնպիսի սուտ ասի, որ ես ասեմ, սուտ է, թողողությունս կեսը կտամ նրան։ Իսկ ինչի կեսը, որտեղ էր մյուս կեսը արդեն վաղուց տվել էր աղբոր պես եկեք թարգենք այս թեման, հավես չկա։ Մենք ենք անենք սիրում սուտը, որ նույնիսկ մի հատ մոգական կերպար ունենք հորինած մեզ համար, որ ոչ մեկս ոչ տեսել ենք, ոչ ճանաչում ենք, ու միշտ երրորդ դեմքով ենք խոսում այդ կերպարի մասին, հա։ Ասում է, հեսա ռեսկի ծրտելու է։ Ով ասում։ Ասում է, դոլարը ռեսկի բարձանալու է։ Ով ասում, որ հարցում ես, ով ասում, ասում է, դե ասում են էլի, վայ։ Մի անգամ էլ դառնում են մի քանի հոգի այդ ասողները։ Ասում է, վերջը լավ ալելու։ Աղբորպես էլի, 2000 տարի է խաբում են այդ ժողովրդին այդ ստո։ Տատս հումորով կիներ, մի օր ասինք վերջը լավ ալելու, ասեց, «Է, Բալա ջան, ես վերջն եմ, ստեղ է մի բան չի»։ Ասում է, «Սա սախ դզվելու է, մարդիկ նորմալ ապրելու են, երկիրն էլ դառնա երկիր»։ Ես չգիտեմ ով է դա ասում, բայց խնդրում եմ գոնե այս անգամ թող մեզ չխափեն, էլի։ Այնքան են խափել մեր ժողովրդին, որ մենք գրեթե ոչ մի բանի էլ չենք հավատում։ Երանի գամ մեկը, ու ոնց որ թե եկել է այդ մեկը, որ այս երկիրը հանի այս անկայուն վիճակից, ժողովրդն էլ սկսի նորմալ ապրել։ Մենք էլ կանենք մեր հասանելիքը, մի քիչ էլ կհամբերենք, չենք չարանա և ամենակարևորը կժպտանք։ Եթե ուզում եք, որ մեր երկրում, մեր կենսակերպում ու ապրելակերպում ինչ որ բան փոխվի դեպի լավը, ձեր օրը սկսեք ժպիտով ու ամեն բան կկարգավորվի, հավատացնում եմ ձեզ։ Առավոտյան արթնանալիս, մարդկանց տեսնելիս, կյանքի դժվարին պահերին հանդիպելիս, ընդամենը ժպտացեք, որովհետև ասում է, հեսա լավ է լինելու։ Շնորհակալություն, սա HD Stand-up-ի առաջին հովարկումն է, կհանդիպենք հաջորդ շաբաթ, շնորհակալություն, որ մեզ հետ եք, համբուրում եմ, ձեզ! Սիրելի հետևորդներ, HD Stand-up-ի հաջորդ նկարահանման հանդիսատեսը կարող եք լինել հենց դուք, նոյեմբերի 22-ին, երեկոյան 7:30, Սունդուկյան թատրոնում, տոմսերի համար, 2 հատ համար։